Եվ այսպես սկզբում ներկայացնենք ամենաթարմ նորությունները։ Ներկայացնեմ մի գրառում։ Ռուսաստանն ու Ադրբեջանը անում են ամեն ինչ Մինսկի խմբի ձևաչափը փոխելու եւ տարածաշրջանում Ռուսաստանի միահեծան միջնորդությունն ապահովելու համար։ Արդեն նման չակերտավոր ինքնաբուխ խնդրանքով Պուտինին են դիմել մի շարք կազմակերպություններ եւ անհատներ։ Լուրջ քարոզչություն է տարվում այդ ուղղությամբ։ Հիմա խնդիրը Հայաստանից խնդրարկուներ ապահովելն է։ Տեսնենք ով կլինի առաջինը։ Դրանից կլինի, որ կուսակցությունն ինչու է ստեղծված։ Այս գրառումը կատարել է դիվանագետ Արա Պապյանը։ Հաջորդը Բաքվի բռնապետը կարծում էր, որ Հայաստանից հնչող խաղաղության կոչերը պարզապես թուլության նշան են։ Երբ ռազմական գործողությունները Ադրբեջանը որոշեց իրականացնել մեր թիկունքում, թիրախավորելով նաև քաղաքացիական ենթակառուցվածքներն ու բնակավայրերը, մենք ոչ թե դիմեցինք միջազգային հանրությանը, ոչ թե միջազգային կազմակերպություններին դիմեցինք կոչերով հանդես գալու համար, այլ պարզապես անցանք պատասխան գործողությունների հենց հակառակորդի դաշտում։ Մի քանի ժամվա ընթացքում արդեն գործողություններն իրականացվում էին ոչ ավել ոչ պակաս Ադրբեջանի խորքում, որտեղ խոցեցինք ոչ միայն կրակային կետերը, այլ նաև բարձրաստիճան սպաներ։ Հայկական կողմը ոչնչացրեց ոչ ավել ոչ պակաս Ադրբեջանի 3-րդ բանակային կորպուսի շտաբի պետին, նույն կորպուսի հրետանու պետին, 2 մայոր, 2 ենթասպայ եւ այլն։ Սա խայտառակություն է ադրբեջանական բանակի համար, սա աշխարհի մակարդակով խայտառակ պարտություն է։ Եթե մարտերը լինեն երկարաժամկետ եւ լայնածավալ, ապա ինչ որտեղ նման կարևոր ֆիգուրների չեզոքացումը օրինաչափ կլիներ։ Այս օրերին Ադրբեջանում շատ են քննարկում, թե ինչպես է պատահել, որ այս բարձրաստիճան սպաների կոորդինատները հայտնվել է հայկական կողմի ձեռքի տակ։ Նրանք հիմնականում այս հարցն են առաջ տանում։ Հակված են դավաճանություն գտնել սեփական կողմում, քանի որ չեն ուզում համակերպվել այն մտքին, որ հայկական կողմը պարզապես գրագետ է աշխատել։ Ադրբեջանի ընդդիմությունը նույնիսկ մեղադրում է գլխավոր շտաբի պետին գեներալի ոչնչացման մեջ։ Նրանք հույսները դրել են պատմության վրա, որ մի օր կբացահայտվի, թե ինչպես տեղի ունեցավ։ Այստեղ եւս թողած իրենց բանակի խայտառակությունը ընկել են քաղաքականության հետևից եւ փորձում են դիվիդենդներ շահել։ Ամեն դեպքում փաստենք, որ Ադրբեջանի համար դեպքերի այսպիսի զարգացումը շարաչուն ապտակ էր եւ նույնիսկ Ալիևին բանակցությունների ժամանակ կարող են հիշեցնել 2020 թվականի հուլիսի 12-ից հետո ծավալվող դեպքերը, հատկապես հուլիսի 14-ը։ Արձանագրենք նաև, որ հայկական կողմն իր դիրքերը բարելավում էր ոչ միայն բանակցային գործընթացում, այլ նաև հենց սահմանին։ Այս գրառումը կատարել է Կարեն Հովանիսյանը։ Ներկայացնեմ այսպես ասած շոկային մի տեղեկություն, որը հայտնվեց մամուլում։ Լուգանսկի ժողովրդական հանրապետության ազգային միլիցիայի պաշտոնական ներկայացուցիչ Յակով Օսադիչն օրեր առաջ լրագրողների հետ հանդիպման ժամանակ հայտարարել է, որ Ադրբեջանի կողմից Հայաստանի դեմ կռվելու համար ուկրաինացի ազգայնականները հավաքագրում են քաղաքացիների։ Ուկրաինացի ազգայնականները հավաքում են քաղաքացիների, ինչպես նաև մարտական փորձ ունեցող զինված ուժերի, նախկին եւ գործող զինծառայողների, Հայաստանի դեմ ռազմական գործողություններին մասնակցելու նպատակով Ադրբեջան ուղարկելու համար, ասել է Յակով Օսադիչը։ Այսպիսի տեղեկություններ, իսկ մենք հաջորդիվ շարունակում ենք բացառիկ տեղեկությունների շարք, որը մենք պատրաստել ենք հատուկ ձեր համար։ Խնդրում ենք, հավանեք այս տեսանյութը եւ դիտեք մինչեւ վերջ։ Շնորհակալություն։ Հայ-ադրբեջանական վերջին ռազմական էսկալացիան ոչ միայն չի մարում, այլև նոր դրսևորումներ է ստանում։ Այն սակայն դժվար թե հանգեցնի քարտեզի էական սրբագրման։ Ներկայումս բացի Թուրքիայից տարածաշրջանում եւ աշխարհում ոչ մի պետություն շահագրգռված չէ հայ-ադրբեջանական ստատուս քվոյի նշանակալի փոփոխությամբ։ Իսկ Թուրքիան որքան էլ սիրո եւ աջակցության հայտարարություններ անի Ադրբեջանի վերաբերյալ, առաջիկայում շատ լրջորեն է խրվելու Լիբիայում, քանզի ստիպված է լինելու դիմակայել հզորությամբ իրեն շատ քիչ զիջող Եգիպտոսին, իսկ եթե հաշվի առնենք, որ կոմունիկացիաների առումով արաբական երկիրը գտնվում է ավելի նպաստավոր պայմաններում, ապա ուժերի հարաբերակցությունը գրեթե հավասար է, այնպես որ Թուրքիայի աջակցությունը Ադրբեջանին ավելի շատ կլինի բարոյական դաշտում, բոլորովին այլ է վիճակը երկու երկրների ներքաղաքական ճակատում։ Ալիևի դիրքերը թուլացել են քան երբևէ, նա սկսել է մեղադրել բոլորին դիվանագետներից մինչև ընդդիմություն, ժողովրդից
մինչև Վրաստանի ղեկավարություն։ Ռազմաճակատում կրած եւս 1-2 պարտությունը գուցեև չփոխեն հայ-ադրբեջանական քարտեզը, բայց էական վնաս կարող են հասցնել Ալիևի հետագա պաշտոնավարմանը։ Պալատական հեղաշրջման հեռանկարը այժմ առավել քան արդիական է 1994 թվականից հետո։ Ալիևը փորձում է նախահարձակ լինել եւ ընդդիմադիրներին ձերբակալելու միջոցով լրացնել դժգոհությունների ալիքը, բայց նոր պարտությունների դեպքում չափազանց դժվար կլինի ձախողումների սլաքները կրկին ուղղել ընդդիմադիրների վրա։ Ադրբեջանում կան շատ լուրջ կլաններ եւ տնտեսական հզորություններ ունեցող ուժեր, որոնք կարող են հանգել կոնսենսուս -1 բանաձևի։ Ամենևին բացառված չէ, որ այդ ուժերի լոկոմոտիվի դերը ստանձնի Փաշաևների կլանը, որից էլ սերում է Մեհրիբան Ալիևան։ Հայաստանում վիճակը այլ է։ Ռազմաճակատում հայկական կողմը տարել է հաղթանակ եւ ռևանշիստների շանսերը ել ավելի են փոքրացել։ Քարոզչական ճակատում նրանց առասպելները արժանացան ադրբեջանական ԱԹՍ-ի ճակատագրին։ Կարելի է մի ցուցահանդես էլ կազմակերպել, որտեղ կցուցադրվեն 2 տարվա ընթացքում նրանց կառուցած, իսկ ներկայումս ջախջախված առասպելները, մանիպուլյացիաները ու ապատեղեկատվությունը։ Դրանով է պայմանավորված, որ հայտնի ուժերն արդեն դադարել են քննադատել եւ անցել են միայն հայհոյանքների հարթություն։ Մեծ հաշվով ստեղծված իրավիճակում ռևանշիստներն ունեն մի ճանապարհ՝ բանակի որոշ ներկայացուցիչների ներգրավմամբ ռազմական հեղաշրջման փորձ։ Խաչատուրովների նկատմամբ սիրո խոստովանությունները երկրի ռազմաքաղաքական ղեկավարությունից Գրիշա Խաչատուրովին տարանջատելու փորձերը, դրա հասարակական տրամադրությունների շոշափման եւ հող նախապատրաստելուն են միտված։ Այլ հարց է, արդյոք Խաչատուրով կրտսերը կցանկանա ռազմական հաղթանակներից հետո բռնել քաղաքական արկածախնդրության ճանապարհը, թե կմնա սպայի բարձր դիրքերում։ Օրինակ, մեկ այլ գեներալ Վանեցյան ազգանունով հավատաց ռևանշիստների սիրո խոստովանություններին, լուրջ ընդունեց, որ հասարակության մեջ ունի աջակցություն եւ բռնեց մի ճանապարհ, որն անխուսափելիորեն նրան հասցրեց ինքնաոչնչացման հանգրվանին։ Իշխանությունները հիմա չափազանց լրջորեն պետք է վերաբերվեն բանակը քաղաքականացնելու մարտահրավերներին։ Նրանց լրջագույն ձեռքբերումը պետք է լինի բանակ-պետություն, բանակ-քաղաքականություն հարաբերությունների այնպիսի մոդելի ձևավորումը, որն իր ձևով ու բովանդակությամբ շատ նման կլինի օրինակ Իսրայելի մոդելին։ Երկիր, որն անընդհատ պատերազմի մեջ է, որի գեներալները մշտապես հաղթանակներ են տանում, բայց քաղաքականություն մտնում են բացառապես թոշակառուի կարգավիճակով։ Տավուշում հայ-ադրբեջանական բախման հետ ցնցումները տարածվել են ամբողջ աշխարհում, տարբեր երկրներում հանգեցնելով հայերի ու ադրբեջանցիների միջև աննախադեպ բախումների։ Բայց եթե արևմտյան երկրներում բանը սահմանափակվում է բողոքի ակցիաներով, երբեմն քաշքշուկով, ապա Ռուսաստանում ավելի լուրջ է։ Այնպիսի տպավորություն է, որ ինչ-որ ուժեր կոնֆլիկտ են հրահրում երկու համայնքների միջև, ինչ-ինչ նպատակներով։ Ռուսաստանի արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովը նախ զրուցել է Հայաստանի ու Ադրբեջանի դեսպանների հետ, հետո չգիտես ինչու զանգել է Թուրքիայի արտաքին գործերի նախարար Չավուշօղլուին, իսկ հետո հանդիպել Ռուսաստանի հայերի միության նախագահ Արա Աբրահամյանին ու Կիևյան հրապարակ ընկերության տնօրենների խորհրդի նախագահ Գոտ Նիսանովին։ Քննարկվել է հայկական եւ ադրբեջանական համայնքների դերը Ռուսաստանի Դաշնության տարածքում ազգամիջյան խաղաղության ու ներդաշնակության պահպանման գործում, գործող օրենսդրությանը համապատասխան, նշված է Ռուսաստանի արտաքին գործերի նախարարության հաղորդագրությունում։ Ամբողջ հարցն այն է, որ օրենսդրության պահապանը պետք է ռուսական պետությունը լինի, որը սակայն կասկածելիորեն լոյալ է հայերի նկատմամբ ադրբեջանցիների սադրանքներին։ Ռոսգվարդիան ցրում է անգամ մեկ հոգանոց պիկետները, իսկ այս դեպքում ամբողջական շուկաներ խախտում են օրենսդրությունը, խմբերով ադրբեջանցի հրոսակներ են շրջում Մոսկվայի փողոցներում, եւ Ռոսգվարդիան միայն ձեռքերն է թափ տալիս։ Արա Աբրահամյանն ասում է, որ Ռուսաստանը ցանկանում է նոր Սումգայիթ դարձնել։ Ինչու Մոսկվան չի կիրառում իր ավանդական գործիքակազմը երկրում կարգուկանոնի պահպանման համար։ Մոսկվան իր ավանդական հնարքն է կիրառում կոնֆլիկտը կառավարելու համար, նկատի առնելով, որ համայնքների ներկայացուցիչների վրա Ռուսաստանն ազդեցության բազմաթիվ լծակներ ունի։ Դա կապված է հայկական կողմի սահմանին մոնիտորինգի մեխանիզմներ կիրառելու պնդման հետ, որով փաստացի վերացվում է Մոսկվայի գերակայությունը կարգավորման գործընթացում։ Մոսկվան շոշափում է ցավոտ կետերը, որոնց միջոցով կարող է ազդել իրավիճակի վրա։
Մարգարիտա Սիմոնյանի կիքսը ավելի է բարդացրել Ռուսաստանի ԱԳՆ-խնդիրը։ Ռուսաստանում հայկական ազգանունով մարդկանց նկատմամբ անբարյացակամ վերաբերմունք առաջացնելով, որոնց միջոցով երկար տարիներ իրականացվել է պրոպագանդան։ Հիմա Մոսկվան կարող է վերածվել Սումգայիթի, ինչպես պնդում են ռուսաստանահայ շրջանակները, եթե դրանց զսպման ուղղությամբ քայլեր չանի։ Ռուսաստանը կրակի հետ է խաղում, որովհետև եթե հայերի ու ադրբեջանցիների միջև կոնֆլիկտը թեժանա, կբոցավառվի ամբողջ Ռուսաստանը, Հյուսիսային Կովկասը, Ռուսաստանի հարավը, Չինական հեռավոր արևելքը Խաբարովսկում արդեն անհանգիստ է։ Հայերի վրա ազդեցության համար ահաբեկման ավանդական ռուս-թուրքական մեթոդները ցեղասպանություն, ջարդեր հնացել են, եւ եթե Ռուսաստանը չվերափոխի իր քաղաքականությունը, կանգնելու է լուրջ խնդիրների առաջ։ Պարոն Մելիքյան, վարչապետ Նիկոլ Փաշինյանը հուլիսի 18-ին ՊՆ-ում հրավիրված խորհրդակցության ժամանակ անդրադառնալով հայ-ադրբեջանական պետական սահմանին Ադրբեջանի կողմից սանձազերծված ռազմական գործողություններին հայտարարեց. Հայաստանի զինված ուժերը ցույց տվեցին բացառիկ բարձր մակարդակի մարտունակություն, ոչ միայն ապահովելով Հայաստանի սահմանների անձեռնմխելիությունը, այլ նաև ջախջախեցին 1.5 տասնամյակ Ադրբեջանի գործող նախագահի կողմից կառուցված միֆը ադրբեջանական բանակի մարտունակության մասին։ Ինչպես կմեկնաբանեք վարչապետի սույն հայտարարությունը, որն է դրա ուղերձը։ Մելիքյան. Ես միանգամայն համաձայն եմ, որ վերջին մի քանի օրվա ընթացքում հայ-ադրբեջանական սահմանի հյուսիսային հատվածում ծայր առած մարտական գործողություններում մեր բանակային ստորաբաժանումները բոլոր առումներով գերազանցեցին հակառակորդին։ Ինչ վերաբերում է վարչապետ Փաշինյանի այն պնդմանը, որ նաև այդպիսով ջախջախվել է 1.5 տասնամյակ Ադրբեջանի գործող նախագահի կողմից կառուցված միֆը ադրբեջանական բանակի մարտունակության մասին, ապա դրա հետ կապված մի խնդիր եմ տեսնում եւ այդ խնդիրը կապված է 2016 թվականի ապրիլյան պատերազմի արդյունքների գնահատման հետ։ Ապրիլյան պատերազմի հետ կապված երկու հիմնական գնահատական է շրջանառվել։ Առաջին տարբերակով ասվում է, որ մեզ համար այն պարտություն է եղել, քանի որ հակառակորդի ձեռնարկած գործողությունների արդյունքում տարածքներ ենք կորցրել Արցախում։ Մինչդեռ ըստ երկրորդ տարբերակի մենք իրականում լուրջ հաջողություն ենք ունեցել, քանի որ մեր բանակը վիժեցրել է ադրբեջանցիների կողմից ծրագրված Բլիցկրիգը, կայծակնային հաղթական պատերազմը, եւ հակառակորդի ունեցած մարտական կորուստները շատ ավելի նշանակալի են եղել, քան մեր ունեցած տարածքային կորուստները։ Այսպիսով, եթե գտնում ենք, որ ապրիլյան պատերազմում հաջողություն ենք ունեցել, ապա ինքնըստինքյան կստացվի, որ Ալիևի ասածները միֆ չեն եղել, իսկ եթե մեզ հաղթող ենք ճանաչում, ստացվում է, որ Ալիևյան միֆը հենց 2016 թվականին է հոդս ցնդել։ Ռազմական գործի մասնագետներից շատերն են գտնում, որ զինված ուժերի իրական մարտունակությունը ստուգվում է իրական մարտում, իսկ նախկինում ունեցած հաղթանակները չեն երաշխավորում հաղթանակների շարունակությունը ապագայում եւս, չնսեմացնելով կատարվածի հսկայական քաղաքական, բարոյահոգեբանական եւ ռազմական նշանակությունը։ Իրավունք չունենք մոռանալու, որ Խոջալույից, Շուշիից ու Լաչինից հետո ունեցանք Շահումյանի ու Մարտակերտի կորուստը։ Սա մեզ զերծ կպահի ինքնագոհության թուլացնող թմբիրից։ Լրագրող Նիկոլ Փաշինյանը նաև հայտարարեց, որ Ադրբեջանի նախահարձակ գործողություններն ունեն բացատրություն։ Վերջին ամիսներին Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի բազմամյա ռազմական հռետորաբանությունը սրվել է, եւ նա ավելի ագրեսիվ կերպով սպառնում էր Ղարաբաղի հարցը լուծել ուժային մեթոդներով, բացահայտ կերպով ի ցույց դնելով ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահության շրջանակներում տեղի ունեցող բանակցային գործընթացը վիժեցնելու իր մտադրությունը։ Ադրբեջանի ռազմաքաղաքական ղեկավարությունը շարունակաբար հայտարարում էր, թե սպասում է Ալիևի հրամանին Ղարաբաղի հարցը ռազմական ճանապարհով լուծելու համար։ Այս ագրեսիվ հայտարարությունների ֆոնին բնականաբար Արցախի պաշտպանության բանակի զգոնությունը եւ ուշադրությունը պիտի կրկնապատկված լիներ։ Հետևաբար Ադրբեջանը որոշեց հարվածել անսպասելի ուղղությամբ, ասաց Փաշինյանը։ Դուք այս հարցում համակարծիք եք վարչապետի հետ, թե ձեր հերթին այլ վարկածներ ունեք այն մասով, որ հենց այս ժամանակահատվածում Ադրբեջանը դիմեց այսպիսի ագրեսիայի։ Մելիքյան, կարծում եմ, որ մենք անկախ ամեն ինչից հայ-ադրբեջանական սահմանի կամ Արցախի ու Ադրբեջանի զինված ուժերի շփման գծի որևէ կետում մեր զգոնությունը թուլացնելու իրավունքը չունենք։ Տասնամյակներ շարունակ պաշտոնական Բաքվի դիրքորոշումն այն է եղել, որ Հայաստանը բռնազավթել, օկուպացրել է Ադրբեջանի տարածքը։ Ուստի ըստ ադրբեջանական կողմի տրամաբանության հակամարտության կարգավորումը միայն մեկ լուծում ունի։ ՀՀ գործող իշխանությունները պետք է դուրս բերեն հայկական զինուժը Ադրբեջանի տարածքից, եւ այդ ժամանակ
ժամանակ կհաստատվի խաղաղություն ու հավերժ բարեկամություն հայ եւ ադրբեջանցի ժողովուրդների միջև։ Մինչ այդ Ադրբեջանն իրեն իրավունք է վերապահում նաեւ ուժի կիրառման միջոցով ՀՀ իշխանություններին ստիպել գնալու իրենցից ակնկալվող վերոհիշյալ քայլին։ Բաքվի այս քաղաքական մոտեցումը տարբերակում չի նախատեսում ռազմական հարվածներ հասցնելու կոնկրետ կետերի վերաբերյալ։ Ադրբեջանը պատերազմում է Հայաստանի դեմ, ինչպես իրենց ասած օկուպացված տարածք Արցախում, այնպես էլ բուն Հայաստանի Հանրապետության տարածքում։ Սա կոնկրետ քաղաքական գիծ է, որն ունի իր ռազմական դրսևորումը։ Այս քաղաքական գծին անհրաժեշտ է հակադրել այնպիսի իրավաքաղաքական մոտեցումների համակարգ, որի կիրառումը կզսպի պաշտոնական Բաքվին ոչ միայն քաղաքական դիվանագիտական հարթակներում, այլ նաև ռազմի դաշտում։ Լրագրող պարոն Մելիքյան, այս համատեքստում կցանկանայի ձեր դիտարկումները ներկայացնեիք նաև միջազգային հանրության արձագանքների վերաբերյալ, հատկապես ԵԱՀԿ Մինսկի խմբի, ՀԱՊԿ-ի, ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարի, Մոսկվայի, Վաշինգտոնի, ինչպես նաև Թուրքիայի պրո-ադրբեջանական դիրքորոշման մասով։ Մելիքյան, այն տպավորությունն ունեմ, որ այս անգամ Ադրբեջանի ագրեսիվ գործողությունների հանդեպ միջազգային հանրության արձագանքն ավելի կոշտ էր, քան եղել է նախկինում։ Անշուշտ անակնկալ չէր պաշտոնական Անկարայի ապակառուցողական սադրիչ պահվածքը։ Այդուհանդերձ այս անգամ Ադրբեջանը նաև ակնհայտորեն տանուլ է տալիս տեղեկատվական պատերազմում։ Կարծում եմ, որ Ալիևյան վարչակազմը նաև լուրջ ներքաղաքական խնդիրների է առերեսվում եւ հենց դրանց դրսեւորումը կարող ենք համարել Էլմար Մամեդյարովի պաշտոնանկությունը։